Ընկերությունը մարդկային հարաբերությունների երևի ամենակարևոր սյուներից մեկն է, որի վրա մենք, եթե դա ունենք, շատ ապահով ենք զգում։ Եվ եթե մենք գտնում ենք այդ մարդը, որի հետ կարող ենք կիսվել, մանկանալ, ոգևորվել, հուզվել, չամաչել արցունքներից միգուցե, դա շատ մեծ հարստություն է, նաև պատասխանատվություն է այն մարդու նկատմամբ, որին ընտելացնում ես քեզ։ Եվ դա իմ խոսքերը չէ, դա Էքզուպերի խոսքերն է, որ պետք է, այսինքն մենք պատասխանատու ենք նաև մեր ընկերների նկատմամբ։ Ես ինձ համար եմ այդ բանը որոշել, թե ինչ է, երկար մտածելուց հետո ինչ է ընկերությունը, և վերջո նա, ուրեմն քո մեջ պահված երեխան է փոքրիկ, ազատությունը, այդտեղ է ընկերությունն ու սերը, մեր մարդկության ամենագեղեցիկ ստեղծագործությունն է։ Ես ընկերությունը ավելի վեհ եմ գնահատում, ինչպես իմ արվեստը, որովհետև արվեստն էլ չունի այդ շուկայական, ինչ-որ շահախնդրական, ինչ-որ չգիտեմ, դա արարում է։ Ընկերությունը, ինչպես ասել է Քոչարը, դա մեծ արվեստ է, և պետք է կարողանալ լինել ընկեր։ Հասմիկը Քրոջես ընկերուհին էր, նրանք միասին էին սովորում նույն դասարանում։ Մանկական անկեղծ մաքուր ընկերություններ մեր մեջ։ Որոշ ժամանակ ես տեղեկություն չունեի Հասմիկի մասին, և մի օր երևի ոչ պատահաբար, այդպիսի բաները պատահաբար չեն լինում, հանկարծ ես գտնում եմ նրան։ Նրա միջոցով միգուցե ես վերադարձա իմ մանկությունը, այդ հիշողությունները, այդ ջերմությունը մանկության տարիների։ Ես եկա Երևան, եկավ Նարինեն, Նարինեի հետ, որպես փոքր քուր, ես նուրբ եմ վերաբերվել, ոնց որ իմ փոքրիկ քրոջն եմ սիրում և նրբորեն վերաբերվում, ես չգիտեի, որ կարող եմ Նարինեի մեջ տեսնել այդպիսի մեծ ընկեր, որտև միանգամից նրան ընդունեցի իմ ընկերների, այսինքն այդ փոքրիկ երեխան ընդունեց նրան։ Բացահայտում եմ մի մարդու, արդեն կայացած երաժիշտ, և ոչ միայն երաժիշտ, այլ կայացած հրաշալի մի նկարիչ, իր մոլորակով բոլորովին տարբեր, ոչ նման որևէ մեկին, չգիտեմ ինչպես է ինքը զգում այդ պրոցեսը, երբ որ ասենք ստեղծագործում է, լինի դա երաժշտություն, թե նկարչություն, բայց կասում եմ, որ ինքը ավելի շատ իմ համար նկարիչ է։ Երաժշտությունը միշտ կա իմ նկարներում, կա արդյոք իմ նվագում նկար, չէ, որովհետև այդ ժամանակ ես այդ նկարը չեմ պատկերացնում, մի այլ հոգեվիճակ կա, երբ ես նվագում եմ, որովհետև ես սկսել եմ նվագել շատ վաղ, և դեռ չգիտեի, որ նկարիչ է, գեղանկարիչ պիտի լինեմ, գուցե գիտեի, բայց դա չէի պատկերացնում, և երևի թե դաշնակահար նկարիչ, գեղանկարիչ, հիմա արդեն գեղանկարիչ և դաշնակահար, մեկը մյուսին շատ օգնում են իհարկե, երաժիշները ընդհանրապես բավականին հարմոնիկ են տեսնում գույները, և այդ հարմոնիան օգնում է ինձ։ Ես ուրախ եմ, որ ես Նարինեին գտա, որովհետև նա ինձ շատ ոգևոր է։ Այասում եմ և հուզվում, որովհետև գիտեմ, որ նա էլ երևի նույն զգացողությունը ունի, կարող ենք չխոսել և հասկանալ միմյանց։ Հիանալի ջութակահար է, որը հիմա
Պորտուգալիայի սիմֆոնիկ նվագախմբում է, սիմֆոնիկ օրկեստրում է նվագում եւ Դելալյան տրիոյի արատի դիտակ։ Նարինեն այն տեսակն է, որոնց ես շատ սիրում եւ գնահատում եմ եւ կարող եմ ասել, որ ամենակարևորագույն բանը նա է, որ խրախուսանքի կարիք չի զգում, նա անցնում է այն ճանապարով, ինչով որ անցնում է արվեստի ամենա մեծ երախտավորը, դժվար բարդ ճանապարով, որը որ հետո տալիս է իր հաճույքն ու երկունքը, որը որ ես արդեն զգում եմ, որ մենք ապրում ենք եւ դեռ պետք է ապրենք, դեռ երևի չգիտեմ հետո ինչ կլինի, կապրենք, կտեսնենք դա թե չէ, բայց դեռ այդ ճանապարհով մենք անցնում ենք եւ ես արվեստի միայն այդ ներկայացուցիչ, այդ երախտավոր ընկերոջն եմ ընդունում, եթե նա արվեստից է։ Ամեն առիթով փորձում եմ վերադառնալ իմ տունը։ Հայրենիքը դա այնտեղն է, որտեղ քարը քարի վրա դնելու այդ գաղափարով պիտի ապրենք։ Որտեղ որ լինես, անես քո հայրենիքի համար։ Եթե գալիս ես հայրենիք, ձեռքերդ դատարկ չգաս, անես մի բան քո ժողովրդի համար։ Չգիտեմ որքանով է դա ինձ հաջողվում, բայց ամեն դեպքում ես ապրում եմ հենց այդ սկզբունքներով։ Աննա հոգու քաչնա ուղակի անումս չի բավարարում, չի բավարարում։ Այն ինչ որ մենք անում ենք, մենք չենք անում որպեսի մեզ ասեն բրավո, մենք անում ենք մեր սերունդների համար եւ այսօր այդ ուղակի բարձր խոսքեր չեն, որ ես արդեն հասկանում եմ, ինչքան արվեստում դու ավելի մեծանում ես, զգում ես, որ այս ամենը քոնը չէ։ Ընկերներ ունենում ենք թերևս շատ քիչ։ Կարող ենք ունենալ շատ մտերիմներ, բարեկամներ, որոնք նույնպես կարող են միշտ մեր կողքին լինել, բայց այդ հոգեկան կապը, որը գտնում ենք կոնկրետ այդ մարդու հետ, կարծում եմ շատ շատ քիչ եւ հազվադեպ մարդկանց հետ է, որ մենք կարող ենք իսկապես լիարժեք մեր հոգեին նրա առջև բացել։ Միգուցե այն պատասխանները, որոնք դու փնտրում էիր, եւ ահա նա, ով կարող է քեզ օգնել գտնել այդ պատասխանները, որովհետեւ ես կարծում եմ, որ ընկերությունը դա նաեւ ընկերը այն մարդն է, որը առանց քեզ ասելու, առանց խոսքերի կարողանում է նաեւ քեզ այնքան սնել, որ դու ինքդ քեզանից ավելին ես անում, ինքդ քեզանից մեծանում ես, գնում ես այն ճանապարով, որը տանում է դեպի կատարելություն։ Անցյալ տարի աղջկաս հետ կրկին եղա Հայաստանում, որը առաջին անգամ չէր նրա համար, բայց միգուցե առաջին անգամ, երբ նա արդեն ավելի գիտակցորեն հասկացավ այս ամենը, ինչ տեսավ այստեղ Հայաստանում, բոլորովին մի նոր աշխարհ էր իր համար։ Անդադ ինձ հարցեր էր տալիս, որ մամա, ինչպես է, որ բոլորը իրար ախպեր ջան, քուր ջան, այսպես ասում, ոնց բոլորը իրար ուրեմն քուր ու եղբայր են, այսինքն դա իր համար մի նոր մարդկային հարաբերությունների տեսակերն է ընկալում։ Իսկապես ես զգում եի, թե նա ինչպես էր ափսոսում, որ այդ ամենը մենք թողեցինք այստեղ եւ կրկին այնտեղ ենք, որտեղ որ ես չեմ կարող ասել, որ մենք չունենք այնտեղ այդ ջերմությունը, ամեն ինչ, ասենք, բայց բնույթը, էությունը բոլորովին այլ է։ Ընկերը կարող է սխալ ներդրում տալ, ընկերը կարող է, դու էլ կարող ես ընկերոջ հանդեպ դա անել, բայց պետք է լինել այնքան մեծ եւ բարձր այդ ամենից վեր, որ դա
Դա էլ չէ նկատի, որովհետև եթե դու ընտրել ես նրան քո ընկերը, նա քոնն է, վերջ, դու ընդունում ես նրան այնպիսին, ինչպիսին, որ նա կա։ Միշտ պատրաստ են շնորհավորելու, որովհետև ինքը ամբողջ կյանքում շնորհավորելու կերպար է։ Եթե շնորհավորեք։ Համախմբում է մարդկանց, միասին, միացնում իրար, և դա կարծում եմ այդ է մարդկային այն հատկությունն է, որը տրված չէ միգուցե ամեն մարդու, ամեն մարդ երևի ապրում է իր աշխարհը փնտրելով, բայց նաև կան մարդիկ, որոնք առաջին այդ խնդիրը, որ իրենք դնում են իրենց առաջ, տալն է։ Բնության գույնը չի կրկնվում, և ընկերությունը երևի այդ անկրկնելի գույնն է, որը մենք դեռ ոչ մի տեղ չենք ստանա։